Amenorul nu este patmucion. Patmucion vor reagi în acel duchec. Mai pe scurt, ait patmucion, care au fost excelenți, ai spahin. Ieterul mi-a șaptine, vocin. Amen, chiar dacă ai jamin, mă încand, după mă încand, mi-a rușat că e rănie, ca să aveni chisra să Sărbătoarea cu mămia șaptin, iar pe sirop, uzmăm nergaisnă la sorba mia șaptin, iurin. Ai sor, mă îngrozesc lung. Armen Amiriani het. Bari Luis. Bari Luis. Deși aș nora calem vor aici mia șaptin, am azi nici când scas nem meset. Și nora calem vor era vide leg. Dar în Amiriani s-a vrea bara sumul vor marta care o din orinel irgea ca tagire. Iev na e fimna calum, marta ce cahvas, te inci pisin că linii era apagan. Asta cam am de gătmet chiet. Apagan televiz, bai scartum, apagan ce a catagri het capciuni. Որովհետև եթե ապագան մի քիչ ավելի մոտ ապագայի մասին ենք խոսում, այսպես վաղվա կամ մյուս օրվա մասին, ապա ճակատագիրը գալիս է տնօրինելու հենց այդ ապագայի մեջ, եւ ճակատագիրը չի կարելի կատականել, որովհետև ամեն մարդու իր ճակատագիրը ի վերուստ է տրված, անշուշտ որոշ փոփոխություններ կարելի է անել, բայց չէ որ դա էլ ճակատագիրը, որ ի վերուստ քեզ տրված է այդ փոփոխություններն անելու քո ճակատագրում. Այսինքն նաև դա տնօրինում է ճակատագիրը։ Ի վերուստ որոշված արդեն։ Սովորաբար մարդ փորձում է իր ողջ կյանքի ընթացքում պարզել, թե ինչ է կյանքը, նրան թվում է, թե պարզել է, ինչ որ գալիս է մի պահ, երբ նա կարող է ասել, այ ես գիտեմ, որն է կյանքի իմաստը։ Իսկ ասցես, հնարավոր է արդյոք պարզել կյանքի իմաստը, որն է, եւ արդյոք տարիների ընթացքում այդ իմաստը փոխվում է։ Իհարկե տարիների ընթացքում փոխվում է այդ իմաստը, չի կարող 17 տարեկան պատանին մտածել 37 տարեկան տղամարդու պես, հա, եւ հակառակը։ Բնականաբար կյանքի իմաստը փոխվում է եւ կարծում եմ դա շատ լավ է, որովհետեւ մեզ տրված այն կյանքը, որը պիտի ապրենք, մենք ապրում ենք տարբեր իմաստների եւ տարբեր չափորոշիչների մեջ։ Ինչը ավելի հետաքրքիր է դարձնում կյանքը, թե ոչ պիտի լիներ ձանձրալի մի ապաղաղ մի ինչ-որ տարիների կույտ եւ ոչինչ չէր կարող հասկանալ քո ապրած կյանքից։ Իսկ ես հիմա օրինակ իմ կյանքից ելնելով չեմ կարող համեմատել այն տարիների հետ, որ 15, 16, 17 տարեկան էի։ Լրիվ ուրիշ մտածողություն, ուրիշ աշխարհայացք, բայց հետաքրքիր է դա է։ Շատերը ասում են, որ հիշելով իրենց անցյալը, այս ժամանակաշրջանը շատ լավ էր իմ կյանքում։ Ես կուզեի ևս մեկ անգամ այդ ամենը վերապրել։ Ըստ ձեզ դա ինչից է գալիս, որ մարդ փորձում է անընդհատ հետ գնալ դեպի իր տարիներ ապրած։ Ինձ թվում է մարդ պիտի անընդհատ առաջ նայի եւ պիտի գոհ եւ ուրախ լինես քո այսօրվա օրով, եւ նաեւ պիտի ուրախ լինես, որպեսզի ապագան ուրախ լինի վաղվա օրը։ Ապրել անցյալով դա կարծում եմ ուղղակի հիվանդություն է։ Իհարկե պետք է անցյալը վերհիշել եւ ուրախանալ ընդհանրապես, լավ, լավ պահեր։ Լավ, այո։ Բայց ապրել միայն ու միայն ապագայով, միայն այն գաղափարներով, որ պիտի իրականացնես վաղը, մյուս օրը, հա, ապրել քո զավակի ապագայով, քո ընտանիքի ապագայով, վերջին հաշվով ապրել քո հայրենիքի, թող ասենք բարձրագույն չհնչի, հա, համար ինչ որ բան անելու ցանկությամբ, անընդհատ ինչ որ բան անելու ցանկությամբ։ Պարոն Ամիրյան, քանի որ այսօր միաշապթի է եւ որպես ավանդույթ մենք ամեն միաշապթի մեր հաղորդումը սկսում ենք մի ընտանեկան նախաճաշով, քանի որ դա ավանդական բնույթ է գրում յուրաքանչյուր հայ օջախում, ես այս պայն առաջարկում եմ եւս դիտել մեկ ընտանեկան նախաճաշ, հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր ժամը։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ընտանեկան նախաճաշն է։ Այսօր ես գտնվում եմ Երկիջ Բղդոյի բնակարանում, որտեղ էլ նախաճաշելու եմ նրա ու տիկնոջ Իդայի հետ միասին։ Ես ողջունում եմ ձեզ եւ ուզում եմ իմանալ, թե ինչպես է սկսվում ձեր ընտանեկան առավոտը։ Առավոտյան, որ ճիշտն ասեմ, այնպես սարքնել այդքան էլ հեշտ չի իմ համար, որովհետեւ անկանոն եմ իր աշխատանքը, ասենք չես իմանում էլի որ օրը, որ ժամի տուն գեք, ասում եմ, այնպես միշտ քնելու խնդրեմ անում, երկար քրելու։ Բայց եթե ուզում ենք ատնացնել, սուրճը վերցնում եմ, գնում եմ աղջակալի մոտ, ինքը միանգամից ատնանում այդ հոտից երեւ ու գուրմունքից։ Ես թվում ես ուրիշ տեղ եմ գտնվում, ես սուրճի գուրմունքից։ Միչև երեխաները գտնեն քնից ատնանում են, մենք միասին վեր ենք լուծում, ոչ բան ընթացքի, ինչ է եղել երեք բոլը ամեկս մեր նորություններով, ինչ-որ բանով ատնանում ենք, մի երկու ժամ հետո երեխաներն են ատնում, միապտամս նախաճաշում ենք միասին։
հաջող եւ ամուր ամուսնությունը դա մի հսկա կառույց է, իսկ այն պահպանելու համար ինչ է անհրաժեշտ ամուսիններին։ Ճիշտ ասած, ընտանիքը որպեսի ամուր լինի, չլինի, չէ՞, որ ինձ եմ գովազդում, պետք է տան տղամարդը իրոք մի քիչ խիստ լինի ու իր որոշումների մեջ շատ կայուն լինի։ Իսկ մնացածը բոլորը պետք է փոխադարձ պարտադիր հարգանք լինի, որ մի տունը, ասենք, տղամարդը իր դերը չի կատարում, ճիշտ այդ տունը ընթացքում պետք է փլվի։ Տիկինի դա գործի բերումով ֆոտոն շատ հաճախ ուշ է վերադառնում տուն, իսկ դուք ինչպես եք վերաբերվում դրան։ Ուղղակի ես թմայի սովորել եմ, ընտելացել եմ։ Այդքան էլ ճիշտ չի, որովհետև հաճախակի ուշ է գալը, ես անհանգստանում եմ։ Գիշերը որ ժամին տուն ես մտնում ու աշխատում ես, որ աղմուկ չանես։ Դանդաղ մոտենում է, որպեսզի չքնիս, չարթնացնի։ Քնիս, չարթնացնես։ Այսքան չիմանան քանիսին ա տուն գալիս։ Չիմանան քանիսին է մեկել։ Ինձ լինի, վեստն լինի, հենց ոտքս կպտում ա կարավաթին, ես որտեղից ես գալի, առաջ խոսքը դա է լինում։ Հետո երբ որ պարկում եմ խմիշկի հոտից երևի մենյուն գրած է։ Ատենաճարանում մենյուն գրվում ա, թե ինքը ինչ ա կերել, ինչ ա խմել, ատեն ասում եմ բազաց է, եթե շատ ես խմում ուտում, քրի որի էմին ընջարանում։ Կորցնելով կողակցից սերը, կարող ես ինքդ քեզ մեղադրել, որ չես կարողացել այն պահպանել։ Դժվար հարց տվեց իր արդյոք չէ։ Կարո՞ղ ակ ումես սերը կորի երբևից։ Սա չի կորի արդյոք չէ։ Ասում են, երբ մարդ սիրահարվում է, կորցնում է տեսողությունը, եւ շատ հաճախ սիրահարվածի համար անիմանալի են դառնում սիրեցյալի թերությունները։ Իրոք տենց է, եթե զույ սիրահարվում ես, բավականին բաներ չես նկատում։ Անտեսում ես, ասում ես, դե լավ, նենց թեթև ես տանում, իսկ եթե չես սիրում, ոնց։ Ես ոնց եղա։ Մի փոքր պատճառ կարող ունի սա։ Ցանկություն լինի, պատճառ միշտ կճարվի, էլի, ասենք, վիճաբանելու։ Բայց իրոք սերը ահագին բաներ ա հարթում, որ իրոք չես նկատում։ Բարդասա, գիտես ինչ հիշեցի, մեր հարսանիքին, ես մի 21 տարի առաջ հիշում եմ, իրենց բարեկամներից մեկը ինչ-որ կենաց էր ասում, ասեց, ցանկանում եմ, որ ասեց, դուք քիչ վիճեք, որի շաբաթը մեկ անգամ։ Մեկը մեզ զարմացած, թե լավ ասի, ինչ ունենք իր այդ կիսելու, ասեց, զարմանալի է։ Բայց հետո իրոք, անկեղծ ասած, մենք չվիճեցինք, բայց միշտ այդ մարդը խոսքով ասում, ես հիշեի, շաբաթը մի անգամ, ասում եմ հաճախակի չէ։ Այդ մարդը տենց էլ նկատի ուներ, գիտեր, որ մենք շաբաթը մի անգամ իրար հազվենք թեմալու դրամար են ասում։ Ինչ եք կարծում, կյանքը սովորեցնում է միայն նրանց, ովքեր այն ուսումնասիրում են։ Պետք է ուսումնասիրել պարտադիր, որտեղ եթե չես ուսումնասիրում, չես իմանում, ուր ես գտնվում, ինչի համար ես բաբշե եկել այս աշխարհ, ինչի համար ես ապրում։ Ասենք, հիմա տես մենք ասենք նախաճաշ ենք, չէ՞ նստած։ Շատ կարևոր է, որ ասենք մի քիչ այս բարերը կոպիտ էր գրված տվյալ գրքում, բայց ես թեթևի մեջ ասեմ, որ մարդ որ հաց ա ուտում, պետք է բարիք ստեղծի։ Եթե ապրում ես ու չգիտես ով ես, ինչ ես անում, ուր ես գնում, ինչի համար, դա մի քիչ անհետաքրքիր կլինի։ Դուք գիտեք, ինչ ամուսինները ընդհանրապես աշխատում ենք միշտ բարի անել, ինչ որ մարդ կանցնում, աշխատում ենք չար բան չանել, եթե մեր նշանաբանն անել ընտանիքին։ Վղդո, տիկինի դա, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ այսօր մեզ ձեր տանը հյուրընկալելու համար։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ հիշեցնել, որ այսօր ես նախաճաշում եմ երգիչ Վղդոյի ու նրա տիկնոջ Իդայի հետ միասին։ Մենք ձեզ հետ կհանդիպենք հաջորդ միաշաբթի։ Հաջողություն։Միաշապտին է, ես սիրով հիշեցնեմ, որ այսօր մեր միաշապտի հյուրն է հանրային ռադիոյի գործադիր տնօրեն Արմեն Ամիրյանը։ Պարոն Ամիրյան, մենք դիտեցինք ընտանեկան նախաճաշը։ Ըստ ձեզ, ընտանեկան նախաճաշը, առհասարակ նախաճաշը կամ այդ միջավայրը, ինչ դեր կարող է գրավել յուրաքանչյուր մարդու ընտանիքում, կյանքում։ Նախաճաշը ինչ որտեղ պայմանավորվում է օրվա սկիզբ, չէ՞։ Եվ եթե օրվա սկզբին ընտանիքը տեսնում է մեկը մյուսին եւ
միմյան ջերմ խոսքեր փոխանակելով նախաճաշելուց հետո բաժանվում են, իրարից ինձ թվում է օրը ավելի հաճելի եւ գերեզմանի է ասում։ Կարևորը նախաճաշելի չէ, այդ մտնոլորտը։ Կարևորը մտնոլորտն է։ Միմյանց հետ հավաքվել մի սեղանի շուրջ, խորը իմաստ կա այս ամեն ինչի մեջ, ընդհանրապես մի սեղանի շուրջ հավաքվել է, իսկ առավոտյան բարի լույսի հետ մի սեղանի շուրջ հավաքվել է, այստեղ շատ ավելի լուրջ իմաստ կա։ Եվ եթե շատերը մեխանիկորեն են դա անում ուղակի սնվելու համար, չգիտակցելով, որ դրա մեջ իսկապես կա ջերմության ընտանիքի ավելի ջերմ լինելու գաղտնիք է հենց դրա մեջ, կարծում եմ պիտի գիտակցեն շուտով, որ դա շատ կարևոր բան է։ Պարոն Ամիրյան, սովորաբար մարդիկ փորձում են նաև ինչ-որ չափով պլանավորել ոչ միայն իրենց կյանքը, այլև սկսում են օրից։ Ձեզ մոտ հաջողվում է, թե առհասարակ չեք պլանավորում։ Սովորաբար չէ, ես պլանավորում եմ յուրաքանչյուր օրվա մեջ 15-20 գործ, կետեր, հա։ Լինում է օր, որ հասցնում եմ բոլորը, լինում է օր, որ դեռ ավելին եմ անում, լինում է օր, որ ընդհանրապես ոչինչ չեմ ուզում անել եւ չեմ էլ անում։ Բայց պլանավորումը ինձ թվում է շատ կարեւոր բան է։ Մենք ընդհանրապես հայերը սովոր չենք այդ պլանավորված աշխատանքին, դրա համար էլ երևի շատ հարցերում թերություններ ունենք, շատ սոցիալական, կենցաղային, քաղաքական, տնտեսական։ Ինձ թվում է յուրաքանչյուր մարդ իր օրը պետք է պլանավորի, ծրագրված աշխատի, ես դեպքում կարող ենք հաջողության հասնել։ Միայն այս դեպքում կա կարծիք, որ յուրաքանչյուր մարդը նաև կարելի է ճանաչել ինչ որ չափով նրա հետ զրուցելիս։ Սակայն կա նաև եւս մեկ այլ կարծիք, որ կա մարդ, ով փորձում է ինչ որ չափով իր թերությունները պահելու համար կամ շտկելու համար չխոսել, միայն լսել։ Նա լավ լսում է։ Կա մարդ, որ խոսում է, փորձում է խոսելի միջոցով իր խելացիությունը ցույց տալ։ Այս ձեզ, որն է ավելի ճիշտ ու ինչպես կարելի է մարդուն ճանաչել խոսելով թե չխոսելով։ Սովորաբար լսող մարդը խելոք մարդ է, եթե լսելու ունակություն ունես։ Իսկ եթե այդ ամենի իբրև ձև են ակիրառում, միևնույն է դա խելոք մարդու պահվածք է համարվում, որովհետև իսկապես լսելը մեծ կարողություն է։ Ես նորից ուզում եմ վերադառնալ մեր ազգային հատկանիշներին։ Մենք հայերս լսելու ունակություն չունենք, մենք խոսելու ցանկություն ունենք, շատ մեծ ցանկություն, բայց լսելու ունակություն չունենք, ինչը շատ գնահատելի է։ Իսկ լսել կարողանալ դա նշանակում է դիմացինին հարգել առաջին հերթին, հա, փորձել ինչ որ բան վերցնել դիմացինից եւ վերլուծություններ անել գոնե մտքում։ Իսկ լսել կարողանալ եւ միևնույն ժամանակ խոսել, բայց խելոք մտքեր արտահայտել, դա արդեն ունդերկիններ։ Պարոն Ամիրյան, թերևս զուրջ էր բերես այս ամենի մասին խոսեցի, քանի որ մենք հնարավորություն ունենք դիտելու իմ գործընկերոջ Արթուր Աղաբակյանի պատրաստած տեսանյութը հենց այս ամենի մասին, կդիտենք ու հետո կվերադառնանք շարունակենք։ Մարդկային ներդաշնակ հաղորդակցությունը բոլորիս փնտրածն է ու բոլորիս ցանկությունը։ Զրուցելու հմտությունը որքան էլ տրվի գենետիկորեն, այնուամենայնիվ ճիշտ դաստիարակություն է։ Մարդկային ցանկացած փոխհարաբերությունն անհնար է պատկերացնել առանց զրույցի, առանց փոխադարձ հասկացողության ու իրար հետ շփվելու անհրաժեշտության։ Հատուկ գրված օրենքներ չկան զրուցելու կուլտուրայի մասին։ Պարզապես խոսքը սկսելուց, զրույցի բռնվելուց առաջ պարտավոր են յուրաքանչյուրս մտածել հնարավորինս հավասարակշռելու մեր խոսքը։ Լսելու, ժամանակին լռելու, ճիշտ դատողություններ անելու, զրուցելու կարողությունը մեծագույն արվեստ է։ Որպես կանոն զրույցը հաջողվում է այն դեպքում, երբ միմյանց հետ զրուցում են գաղափարներով, ճաշակով, կենսափորձով ու աշխարհընկալումով նման մարդիկ։ Ինչպես որ մարդուն կարելի է ճանաչել այն միջավայրից, ուր նա ապրում է, այնպես էլ նրա մասին կարելի է դատել նրա արտահայտման ձևից, խոսելու ոճից։ Մարդու խոսքերից, նրա ընտրած ոճից կարելի է եզրակացնել, թե նա ինչքանով է կեղծում իրեն, բայց թե ինչպիսին է նա իրականում, կարելի է գուշակել դեմքի շարժումներից, որոնք նա կատարում է ակամա։ Փոխադարձ զրույցը պետք է այնպես վարել, որ զրուցակիցներից յուրաքանչյուրը դրանից օգուտ քաղի։ Զրույցի ժամանակ բարերի ու շարժումների հեղեղի մեջ բացահայտվում է մարդու անհատականությունը, իր թերություններով ու առավելություններով։ Ուստի խելացի մարդու հետ զրուցելիս գերադասելի է լսել։ «Քիչ խոսիր, շատ լսիր», ասում է ժողովուրդը։ Անկասկած բոլորն էլ ձգտում են լավ զրուցակից լինել, ինչը քչերին է հաջողվում։ Գոյություն ունի լավ զրուցակից դառնալու միայն մեկ միջոց՝ լսել կարողանալը, որովհետև լսելը քաղաքավարություն է և պահանջում է խելքի ուժ, հոգու մեծություն և անսահման համբերություն։ Զրույցը բարոյահոգեբանական մի երևույթ է, որն առաջացնում է փոխադարձ վստահություն։
Բառնավիրյան, մենք նոր դիտեցինք տեսանյութի իմ գործընկերոջ պատրաստած, որ խոսվում էր զրուցելու մասին։ Առհասարակ շփում է ինչ կապ ունի մարդկանց մեջ եւ փոխհարաբերությունները մարդկանց, ինչ դեր են գրավում նրանց կյանքում։ Ասում են, չէ՞, ներողություն, որ փոխհարաբերությունը մի կողմից ամենահեշտ, բայց մյուս կողմից թերևս ամենադժվար բանն է։ Թերևս ամենակարևոր բանն է, որովհետև առանց փոխհարաբերության դու չես կարող զգալ մարդու հոգեվիճակը, տվյալ մարդու, ում հետ աշխատում ես, ում հետ ապրում ես, հա, կին, ամուսին, երեխաներ, աշխատանքային ընկերներ, հարևաններ, եւ այս առումով կոմունիկացիան, փոխհարաբերությունները շատ կարևոր են դիմացինին հասկանալու, նրա խնդիրները հասկանալու եւ ինչ որտեղ փորձել օգտակար լինելու, ինչու՞ չէ, որ մարդը մարդուն պիտի օգտակար լինի առաջին հերթին, հակառակ դեպքում ում է պետք բարեկամությունը, ընկերությունը, հարազատությունը, որ ստեղծվել է այդ մարդկանց մեջ։ Իսկ դա միայն ու միայն կարող է հարթվել, լուծել, բոլոր վեճերը ընդհանրապես հարթվում են փոխհարաբերությունների միջոցով, կոմունիկացիաները պետք է լավ աշխատեն, հակառակ դեպքում դառնում են ռոբոտներ։ Վեճը երբևէ ինչից է առաջանում վեճը։ Ու մեջ է առաջանում։ Շատ հաճախ հարազատ մարդկանց մտերիմների մեջ թերևս վիճաբանություններն առավել շատ են լինում։ Այդ է ինչից է կախված։ Թերևս այստեղ շատ կարևոր մի բան կա, որ հարազատ մարդիկ կամ մարդը, որը մյուսին հարազատ է համարում, շատ ավելի պահանջ ունի փոխհարաբերության ուշադրության եւ պահանջի այդ պահանջը, երբ իրականությանը չի համապատասխանում, բնականաբար ըմբոստություն է առաջանում մարդու մեջ եւ սկսում է վեճ այդտեղից։ Սակայն եւ դրա համար էինք նախորդ հարցի ժամանակ խոսելիս ասում, որ փոխհարաբերությունը ամենակարևորն է մարդկային եւ մարդ որքան հարազատ է, այնքան ավելի շատ փոխհարաբերության, ուշադրության, ջերմության ու վերաբերմունքի կարիք ունի։ Հենց մի փոքր դա պակասում է ըմբոստությունը առաջ է գալիս։ Բնական երևույթ է։ Իսկ սերունդների հետ արդյոք այդ ամեն ինչը փոխվում է։ Սերունդների հետ չեմ կարծում, որ ինչ-որ բան պետք է փոխվի, որովհետև տարբերություն չկա ես կամ իմ զավակը կամ իմ զավակի զավակը, որևէ տարբերություն չկա։ Մենք բոլորս էլ նույն ազգն ենք, նույն ընտանիքից ենք, չէ՞, եւ վերջին հաշվում նույն գենետիկան ունենք, եթե ընտանիքին է վերաբերում։ Թերևս կյանքի ապրելակերպի որոշ էլեմենտներ են փոխվում, բայց դա չի նշանակում, որ մարդը պիտի փոխվի եւ պիտի վեճ ըմբոստություն կամ հակամարտություն լինի սերունդների մեջ։ Ես ինչի՞ այս հարցը տվեցի, որովհետեւ շատ հաճախ մեծահասակները ասում են, չէ՞, ներկայիս երիտասարդները այս չեն, մենք իրենց ժամանակ այսպիսին ենք, կարող է ժամանակի դրոշմ ինչ-որ դեր է խաղում, թե դա բնական բան է, որ յուրաքանչյուր սերունդ պետք է ասի։ Մենք միշտ մոռանում ենք, որ այդ նույն մեծահասակները, որ ասում են, մենք մեր ժամանակ, իրենք իրենց ժամանակ երևի մեզնից ավելի վատ բաներ են արել։ Եվ բնական է, մարդը որքան մեծանում է, այնքան պահանջում է իր զավակից, իր երեխայից, ավելի երիտասարդից, ավելին, քան ինքը արել է կյանքում, հա, ավելին, քան ինքը այսօր տեսնում եւ գոյություն ունի, ինչ այսօր տեսնում է իր երիտասարդի մեջ, եւ ավելին պահանջելով բնականը պետք է օրինակ ցույց տալ, իսկ օրինակները միշտ լինում են ավելի ճոխացրած, ուրճացրած։ Իրականության մեջ որևէ երիտասարդություն, որևէ նոր սերունդ գերազանցում է նախորդին, դա անհերքելի փաստ է եւ կարծում եմ դարեր շարունակ դա ապացուցվել է, հա, ով կարող է մտածել, որ թերևս 10-15 տարի առաջ մենք կարող ենք, չգիտեմ, Մոսկվայից, Փարիզից կամ Միացյալ Նահանգներից հեռախոսով խոսել Երևան կամ որևէ տեղի հետ, հա, շարժական հեռախոսով։ Չէ՞ որ դա արեց եկող սերունդը, ով կարող էր մտածել, որ կարող են ստեղծել համակարգիչները եւ համաշխարհային գլոբալ ցանցը։ Չէ՞ որ դա արեց նոր սերունդը, հա, վաղ նոր սերունդը թերևս մի նոր բան հորինի եւ աշխարհը ավելի հեշտ, կյանքը ավելի հեշտ դարձնելու համար։ Թե կյանքի որակի բարձրացման, թե մարդկային փոխհարաբերությունների, թե ընդհանրապես գիտելիքների պաշարի եւ մարդու տեսակի առումով միշտ նոր սերունդը շատ ավելի գերազանցում է նախորդին, անհերքելի փաստ է։ Դա շատ ուրախալի է եւ ես այս բանը առաջարկում դիտել եմ գործընկերուհու Աննա Բարսեղյանի պատրաստած տեսանյութ, թե հենց սերունդների մասին, հետո կվերադառնանք։ Գիտենք։ Այսօր քիչ են այն ընտանիքները, որտեղ լիովին ներդաշնակ են սերունդների միջև հարաբերությունները։ Վերջին տասնամյակների ընթացքում կտրուկ փոխվել է մարդկանց ապրելակերպն ու արագացել կյանքի ռիթմը։ Իսկ որքանով են փոխվել երեխայի դաստիարակության հարցերում մարդկանց հայացքները։ Շատ քիչ ծնողներ են գոհ երեխայի դաստիարակության հարցում տատիկի ու պապիկի ունեցած դերից։ Երբեմն մենք գիտենք, որ մանավանդ պրոբլեմատիկ ընտանիքներում երեխաները դառնում են մեծերի հարաբերությունների զոհը նույնիսկ,
Ասենք, եթե տատիկների, պապիկների սերունդը, իրենց զավակների հետ, հարսեր, սկեսուրներ, զոկանչներ, չգիտեմ, իրար հետ ինչ-ինչ հարցերում ուրեմն հակասությունների մեջ են, մեկ էլ հանկարծ մենք տեսնում ենք, թե ինչպես երեխաները ներգրավվում են այդ հարաբերությունների մեջ։ Այսինքն պետք է շատ զգույշ լինել։ Կարելի է կարծել, թե ինչ է, երեխա է, բոլորն էլ սիրում են անկախ ծնողների եւ տատիկների, պապիկների հարաբերություններից, կարծեք թե երեխայի համար ամենից ստեղծված է, սիրո մթնոլորտում է մեծանում, բայց դա այդպես չէ։ Նախ ես ուզում եմ շեշտել եւ երիտասարդ ծնողների համար սա շատ կարեւոր է, երեխայի հոգեկան առողջ զարգացման համար, ճիշտ սոցիալականացման համար շատ կարեւոր է, որ երեխան ունենա շփումներ իր ազգականներից, ինչքան հնարավոր է շատ մարդկանց հետ։ Առավել ևս, տատիկները, պապիկները, հուրակույրները, մորակույրները եւ այլն, դրանք այնքան այսպես սոցիալապես հարուստ են դարձնում երեխայի միջավայրը, որ այդ միջավայրում հասունացող մեծացող երեխաները հետագայում, երբ դուրս են գալիս այսպես մարդկանց աշխարհ, դրանք շատ ավելի հմտություններ ունեն, քան թե այն երեխաները, ովքեր իրենց փոքր տարիքում այսպես մինիմալ շփումներ են ունեցել։ Մի մասը դժգոհում է նրանից, որ մեծերն իրենց թոռներին տեսնում են միայն տոներին ու չեն մասնակցում երեխայի ամենօրյա կյանքին։ Մյուսներն էլ հակառակը դժգոհում են տատիկի բռնակալ դիրքից, որ իր ձեռքն է վերցրել ընտանիքի կառավարման ղեկն ու չի ցանկանում լսել թոռնիկի ծնողների։ Իսկ մի խումբ էլ կա, որ ասում է, թե տատիկը շատ լավն է, պարզապես երեխային շատ է երես տալիս։ Ուրեմն ի՞նչ անել։ Միթե անհրաժեշտ է շփումը հասցնել մինիմումի։ Բայց հիշեք, որ ոչ մի սուպեր էլիտար մանկապարտեզ, ոչ մի նորագույն մեթոդ և նույնիսկ դուք ինքներդ չեք կարող փոխարինել այն ջերմությունն ու քնքշությունը, որ կարող է նվիրել միայն սիրելի տատիկը։ Այս պատճառով էլ արժե փնտրել ու գտնել տատիկի սիրտը տանող ճանապարհն ու բանալին։ Երբեմն օրինակ մենք հանդիպում ենք տատիկների և պապիկների, ովքեր այսպես իրենց թոռնիկների պաշտամունքի առարկա են դարձրել, և այնքան են ոգևորված իրենց սիրո մեջ, չեն զգում կամ ինչ-որ չափով նաև կարող են զգալ, որ իրենք մի տեսակ խլում են ծնողների դերերը։ Այսինքն, տեսեք, ինչն է ամենակարևորը ցանկացած ներընտանեկան հարաբերության դեպքում, նաև թվում նաև երեխաների հետ մեր պահվածքում, տան յուրաքանչյուր անդամ պետք է իմանա, թե որն է իր դերը, իր դերակատարման սահմանները, և իրեն պետք է շատ զգույն և զգաստ պահի, որպեսզի դուրս չգա իր դերակատարման սահմաններից։ Յուրաքանչյուր երեխայի մոտ ձևավորվում են յուրատեսակ հարաբերություններ տատիկի ու պապիկի հետ։ Հնարավոր է ձեր հայրը, որ ամբողջ կյանքում երազել է որդու մասին, ինքնամոռաց կսիրի ձեր զավակին, իսկ երեք որդի մեծացրած ձեր սկեսուրը հեշտությամբ լեզու գտնի փոքրիկ ու գեղեցիկ թոռնուհու հետ։ Մի պահանջեք, որպեսզի հարազատները նույնքերպ վերաբերվեն բոլոր երեխաներին, նույնը մի պահանջեք նաև երեխաներից, որքան ինքնուրույն ձևավորվեն նրանց հարաբերություններն, այնքան լավ։ Շարունակվում է միաշապքին և ես սիրով ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօր միաշապտի հաղորդման հյուրն է Արմեն Ամիրյանը։ Պարոն Ամիրյան, սովորաբար ասում եմ, որ լավագույն ընկերը, առհասարակ ընկերը հենց ճանաչվում է դժվարության մեջ, ընկերոջը պիտի ճանաչես այն ժամանակ, երբ որ քեզ մոտ ինչ-որ դժվարություն կա։ Արդյոք համամիտ եք դրա հետ։ Անշուշտ համամիտ եմ և կարող եմ դրան ավելացնել, լավագույն ընկերը կինն է, ամուսինն է, որովհետև կյանքի որևէ դժվարություն մարդը միայն ու միայն կիսվում է իր կնոջ ամուսնու հետ, և կարծում եմ կյանքի միակ և լավագույն ընկերը դա կինն է։ Այսինքն ամուսինները նախ և առաջ պիտի լինեն ընկերներ։ Այլ կերպ չի կարող լինել։ Պարոն Ամիրյան, կա մի ավանդույթ, հին ավանդույթ, ըստ որի ընկեր բառն առաջացել է այն բանից հետո, երբ որևէ մեկը ընկել է, հետո որևէ մյուսը նրան ձեռք է մեկնել, որպեսզի օգնի, ու ընկել, ընկնել ու ելնել։ Ընկեր բառը առաջացել է այդտեղից։ Ինչպես եք վերաբերվում դուք այդ ամենին, դա ճիշտ է, ճիշտ չէ, թե տարիների ընթացքում է նաև առաջացել այդ ավանդույթը։ Դժվարում եմ որևէ մեկնաբանություն անել բառի իմաստի հետ կապված, բայց կա այն, ինչ որ դուք ասացիք, ժամանակների հետ իհարկե այդ իմաստները փոխվում են, չէ՞, որ մենք ունենք աշխատանքային ընկերներ հիմա, որոնք ընկերներ են զուտ գործի առումով, հա, մենք ունենք բակային ընկերներ, որոնց հետ շփվում ենք երբեմն նարդի կարդ խաղալիս, հա, ընդհանուր եմ շատ ասում, ես ժամանակ չունեմ նարդից խաղալու, կան ընկերներ ուսանողական, որոնց հետ շփվում ենք, բայց ընկեր բառից բուն իմաստով հասկացողությունը նորից ուզում եմ կրկնել, որ
ամուսիններն են։ Եվ այո, թե ընկար ժամանակ, թե ընկածտեղից օգնելու ժամանակ, միակ մարդը, որ կարող է կողքիդ լինել, դա ամուսիններն են։ Նամիրան, մենք քիչ առաջ խոսեցինք սերունդներից ու թերևս ավելի մասնագիտական առումով, հա, խոսենք հիմա սերունդներից։ Այսօր փաստորեն այն ուղին, որ դուք եք անցել, անցնում է ձեր որդին։ Եվ նայելով նրան, դուք արդյոք հիշում եք ձեր այդ տարիները, պատանեկությունը, ու արդյոք նույնն է, թե ոչ։ Այս սերունդների տարբերությունը թերևս հենց այս ամենից ելնելով կարող ենք եզրակացնել ինչպիսին է։ Ես իհարկե ուզում եմ տեսնել իմ որդու մեջ իմ շարունակությունը, հա, կամ իմ որդու մեջ տեսնել այն հայլային պատկերը, որ ժամանակին ես եմ ապրել, բայց դա այդպես չի կարող լինել, չէ՞, որ մենք հիմա ուրիշ ժամանակներում ենք ապրում և այլ արժեքային համակարգեր են գործում մեր և իմ ժամանակ, բայց այն, որ պատմությունը կրկնվում է, դա այո, կարելի ասել այո, և ես դրա համար շատ ուրախ եմ, չնայած շատ դժվար մասնագիտություն և դժվար կյանք է ընտրած, դուք ինքներդ գիտեք, բայց տեսնելով իմ զավակի քիստ է շատ առաջին քայլերը և առաջին հաջողությունները, հաջողությունները այն իմաստով, որ նա ամենակարևոր մարդը բան է հեռուստատեսության մարդու համար, դա կարողանալ ընդունվել հեռուստադիտողի կողմից, հա, Հայկը կարծես առաջին քայլն արել է, նրան ընդունեցին, նրան սիրեցին հեռուստադիտողները, հիմա մնում է ամենադժվարը և ամենակարևորը, աշխատել կովրա, հասնել ինչ-որ բանի և ապացուցել, որ դու արժանի էիր, որ քեզ հեռուստադիտողը ընդունեց և սիրեց։ Այդ դուք ասում եք ամենակարևորը հեռուստատեսային մարդու համար, որպեսզի նա ընդունվի հանդիսատեսի արտադիտողի կողմից։ Այո։ Այ ինչպես պետք է անել, որպեսզի ընդունվել, ես այդ հարցը ձեզ եմ տալիս, որովհետև դուք արդեն ունեք մեծ որևէ բան անել պետք չէ, դա մարդուն տրվում է ի վերուստ, ի ծնե։ Եթե մարդը հեռուստատեսային է, ուրեմն հեռուստատեսային է, եթե ոչ, ուրեմն ոչ։ Ես հիմա անուններ չեմ տա, բայց շատ-շատ իմ գործընկերներ կային ժամանակին, որ շատ ավելի կիրթ էին, շատ ավելի լավ կրթությունն էին, շատ ավելի գրագետ էին և շատ ավելի գեղեցիկ խոսք ունեին։ Այսօր դժվար է հիշել անգամ նրանց անունները, հա, բայց կային հաղորդավարներ, որոնք շատ բաներով զիջում էին իմ թվարկած մյուս հաղորդավարներին կամ հեռուստատեսային մարդկանց, բայց այսօր տարիներ շարունակ նույնիսկ եթերում չլինելով, նրանց անունները հիշվում են։ Դա շատ կարևոր է, որ մարդ ի ծնե արդեն հեռուստատեսային մարդ է, պետք է ինչ-որ ներքին շարմ ունենալ, ինչ-որ ներքին մի լույս, որը հատուկ հեռուստատեսության համար է, անբացատրելի մի բան։ Պարոն Ամիրյան, ես այս պահին առաջարկում դիտել մի ևս մեկ տեսանյութ, հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Գարուն, ամար, աշուն թե ձմեր, ես ապրում եմ ձեր աչքի առջև, բայց երկնքի տակ, մրսում եմ, շոգում, բայց գիտեմ, որ մարդկությանն անհրաժեշտ եմ ամենուր։ Այդ ես եմ տանիքը, որ պաշտպանում եմ ձեզ կարկուտից, անձրևից ու ձյունից, վերցնելով ինձ վրա կարկուտի հարվածները, անձրևի ջուրն ու ձյան ծանրությունը։ Շատերը հոգ են տանում իմ մասին, անձրևից, ձյունից հետո մաքրում, փոշուց ազատում, բայց մի մասն էլ անտարբեր են ու անփույթ։ Այ օրինակ բնակիչների մեծ մասը վնասելով ինձ, իր ալեհավակն է տեղադրում, չհասկանալով, որ ինձ ցավ է պատճառում, ու սպիով լցնում իմ մարմինը, հետո էլ բողոքում, «Էս անտեր տանիքը ինչի է կաթում»։ «Դե տանիք ջան, արի դիմացի ու մի զայրացի»։ Բա որ ասեմ, շատերն էլ ինձ վերածել են թռչնաֆաբրիկայի, հավեր, ակլորներ ու աղունիկներ են պահում։ Այդ ակլորների ծուղուրուղույով էլ ամեն առավոտ քունը սխանգարվում է ու չեմ կարողանում երկար քնել։ Այ բնակիչներ, մոռացել եք, որ դուք բազմահարկ շենքում եք ապրում։ Շատ եմ սիրում վարդավառի տոնը, երբ երեխաները բարձրանում են ինձ մոտ ու դեպի ներքև ջրեր լցնում։ Ես էլ առիթից օգտվում եմ ու այդ ամռան տապին ջրվում եմ ու մի լավ զովանում։ Բայց արի ուտես, որ վերջին ժամանակներս իմ անվան տակ նորաթու խովանավորներ են հայտնվել ու ինձ ընկալում են ոչ թե որպես շինության ծածկ, այլ ոչ ավել, ոչ պակաս դառնում են սրա կամ նրա յուրօրինակ պաշտպանը, այսպես կոչված կրիշը։ Բայց միևնույն ժամանակ լցվում եմ հպարտությամբ, որովհետև իմ մեջ ի սկզբանե դրված է մարդկանց ծածկելու, պաշտպանելու, հովանավորելու առաքելությունը։ Ուրեմն, քանի տանիքը կա, բնությունը մարդուն անակնկալներ չի մատուցի։ Դա երաշխավորում եմ ես, ձեր բարեկամ տանիքը։ Պարոն Ամիրյան, ինչ կարող եք ասել այս տեսանյութի մասին։ Ձեր վերաբերմունքը տանիքի հանդեպ։
տանիքն այսօր մի քանի զգացողություն է արտացնում իմ մեջ։ Առաջին հերթին իհարկե տանիք այն իմաստով, որ օջախ, ընտանիք, ընտանիքի ծուխ, շարունակություն, շարունակական, եւ կարծում եմ որևէ հայ ընտանիք, պատկերացնելով իր տանիքը, պատկերացնում է նաեւ իր պապերին, իր հայրերին, հա, իր երդաստանի մեծերին, որոնք ինչ-որ բան են արել մեր երկրի, մեր պետության, մեր ազգի համար։ Եվ այդ տանիքը շատ ավելի գեղեցիկ, շատ ավելի ամուր է լինում, երբ որ յուրաքանչյուր սերունդ այդ ընտանիքի ինչ-որ մի կղմին դրա ավելացնում այդ տանիքին և դարձնում ավելի ամուր, ավելի գեղեցիկ։ Ցավոք սրտի մեր օրերում այդ տանիք հասկացողությունը դարձել է մի քիչ այլ ձևակերպում է ստացել։ Դա էլ կարծում եմ նորմալ է, որովհետև յուրաքանչյուր անձ, որը չունի ընտանեկան ավանդույթներով տանիք, բնական է պետք փնտրի այլ տանիքներ։ Իսկ երկուսը համատեղ է։ Անհնար է։ Ես կարծում եմ մենք կհասնենք միայն հաջողության այն ժամանակ, երբ տանիք հասկացողությունը ընդունենք և ընկալենք միմիայն օջախ, ընտանիք այս իմաստով։ Երբ վերանան այդ հասկացողությունները, որ այս կամ այն պատգամավորը կամ պաշտոնյան պետք է տանիք է այս ինչ կամ այն ինչ մարդուն կամ բիզնեսին։ Գործարար։ Գործարար։ Թերևս հիմա գործարարներն են դարձել տանիք իրենց գործերի համար, հա, ազգային ժողով մտնելով։ Անամիրյան, այ մենք խոսում ենք, նոր խոսեցինք գերդաստանից, որ տանիք ասելով, ընտանիք ասելով նախ եւ առաջ պատկերացնում ենք գերդաստանը։ Այնց հետաքրքիր է այլ ժողովուրդները, արդյոք ունեն նման, ըստ ձեզ, նման պատկերացումներ իրենց գերդաստանի մասին, թե միայն հայերն են, որ խոսում են գերդաստանից, ընտանիքից, օջախից։ Չէ, բոլորի մոտ է այդպես, ես բայց ինչ են հայերս ավելի մի քիչ մտածելակերպի գենետիկայի խնդիր կա այստեղ, բոլոր ազգերն են այդպես, ես բավական հաճախ եմ ճամփորդում, շատ ընկերներ ունեմ օտար ազգի, բոլորն էլ հպարտանում են իրենց պապերով, իրենց նախնիներով, իրենց պատմությամբ, հա, բոլորը, իհարկե, ապրելով առօրյա կյանքում մի քիչ այլ կերպ են ապրում, երիտասարդ դառնալով չափահաս միանգամից հեռանում է ընտանիքից, ապրում է առանձին, դա շատ նորմալ է, դա որևէ կապ չունի այն գնահատականի հետ, ինչ որ որևէ մարդ պետք է ունենա իր նախնիների հանդեպ։ Կարծում եմ բոլոր ազգերի մոտ է այդպես, հպարտանալ, ապրել, եւ դա քո արմատներն են, առանց արմատների անհնար է։ Մենք այսքան խոսեցինք ընտանիքին, ընտանիքից թերևս հայ ավանդական ընտանիքի վառ օրինակ է Երզնկյանների ընտանիքը, կինոռեժիսոր Յուրի Արմասի Երզնկյանի ընտանիքը։ Գործընկերը պատրաստել է մի տեսանյութ, քանի որ պարոն Երզնկյանը նաև բացի հանճարեղ մարդ, ավանդավոր ռեժիսոր լինելուց, նա նաև ուներ հավաքածու, իսկ թե ինչի հավաքածու է, հիմա կիմանանք, հետո կխոսենք։ Դիտենք։ Կինոռեժիսոր, ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, պրոֆեսոր Յուրի Երզնկյան, անուն, որը հայարվեստում անկախտելիորեն կապված է հեղինակություն, վարպետ, շնորհաշատ արվեստագետ, մանկավարժ, դաստիարակ հասկացությունների հետ։ Սրանք են ընդգծում հենց Երզնկյան մարդու անհատականությունը։ Կինոռեժիսոր, որը ծավալուն խոսակցություն է սկսում մարդկային ոգու հավերժական խնդիրների, բարու ու չարի, խղճի ու անխղճության, ճշմարտության ու կեղծիքի, սիրո և ատելության հակամարտության շուրջ։ Սրանք են Երզնկյան արվեստագետի ստեղծագործությունների գլխավոր թեմաները, որոնք և շեշտադրվում են նրա բոլոր աշխատանքներում. Առաջին սիրո երգը, Խաթաբալա, Գոտեմարդ, Սգավոր ձյունը և էլի բազմաթիվ ֆիլմեր, որոնք ամեն անգամ դիտելիս երջանկության, բերկրանքի ու հուզմունքի անմոռանալի պահեր է սապրում։ Արվեստին նվիրաբերած 40 դժվարին, բայց աշխատանքով, որոնումներով ու նոր հղացումներով լեցուն տարիներ։ Ցավոք այսօր Յուրի Երզնկյանը մեզ հետ չէ, սակայն մեզ հետ են այն վառ հուշերն ու տպավորությունները, որոնք անպայմանորեն ունենում ես արվեստագետի ստեղծագործությունների հետ շփումից։ Հաջող գործի բերումով Երզնկյանն ու նրա ընկերները հյուրախաղերով մեկնել են Հայաստանից։ Ամեն անգամ հանգրվանելով որևէ երկրի հյուրանոցում, այնտեղից իրենց հետ հայրենիք են բերել օճառներ, որոնք ուտակվելով Երզնկյանի բնակարանում վերածվել են զարմանալի հավաքածուի։ Բազմաթիվ նախասիրությունների ու զբաղմունքների հետ ծնվել է եւս մեկն ու ամենազվարճալին՝ օճառների հավաքածու կազմելը։ Սա
հայրիկի հավաքածուներից մեկն է, կարելի ասել, նա սիրում էր հավաքածուներ, ստորում տարբեր հավաքածուներ էին, պատմություններ էր հավաքում, որը որ գրքի ձևով հետո տպագրվեց, չհորինված պատմվածքներ, սիրում էր հավաքել կերպարմեստի վերաբերյալ գրքեր, գրքեր ընդհանրապես, այսինքն այդ հավաքածուի միտումը հավաքել, ունենալ կոլեկցիա, զբաղվել, զբաղմունք ունենալ, ոչ աշխատանքային, այլ աշխատանքից դուրս, իրեն բնորոշ էր, բայց պետք է նկատել, որ անմիջապես եւ անմիջական իրեն անձի հետ էր կապված հավաքածուն, եւ դա երևի այդպես է, պատահական չի լինում։ Այս զարմանալի օճառների հավաքածուն մեծ սիրով ու խնամքով են արդեն պահպանում նրա որդին ու դուստերը՝ Ռուբեն և Անիտա Երզնկյանները։ Օճառների աշխարհագրությունը տարածում է։ Յուրաքանչյուր օճառ մյուսից տարբերվում է իր երկրին բնորոշ դիզայնով, գույնով ու բույրով։ Ամեն մի օճառ, ամեն մի նմուշ, եթե կարելի է այսպես ասել, կոնկրետ մարդկանց հետ է կապված։ Այ սա նվիրել է օրինակ Լև Կուլիջյանովը, կամ այսա վերել է եւ նվիրել է Հենրիկ Մալյանը, Դովլաթյանը, կամ նկարիչներից մի նասը, ռեժիսորներից Հարություն Խաչատրյանը, Ռուբեն Գևորգյանցը։ Ցանկացած օճառ ունի հետաքրքիր ու զավեշտական պատմություն, կապված տարբեր երկրների հյուրանոցներից Հայաստան բերելու հետ։ Այսօր էլ Երզնկյան ընտանիքի բոլոր անդամները, երբ տրամադրություն չեն ունենում, սեղանին են դասավորում բոլոր օճառներն ու դրանց հետ կապված ծիծաղաշարժ պատմություններ վերհիշելով ուրախության ու բերկրանքի րոպեներ են ապրում։ Պարոն Ամիրյան, գաղտնիք չէ, որ դուք եղել եք Յուրի Երզնկյանի ուսանողը, աշակերտը, այս ձեզ յուրաքանչյուր մարդ ինչպիսի հատկություններով պիտի տիրապետի, որպեսզի կարողանա երիտասարդներին փոխանցել այն ամենը, այդ գիտելիքները, ինչ որ նա ունի։ Ես Յուրի Երզնկյանի երկրորդ սերնդի ուսանողներից եմ եղել, երկրորդ կուրսը, եւ բացառիկ հետաքրքիր անձնավորություններ, որից ոչ միայն կարելի էր սովորել, ասենք, կինոյի գործ, այլ սովորել ընդհանրապես կյանքի արվեստ, ապրելու արվեստ։ Ես կարծում եմ, որ նման մարդիկ 1000 տարի մեկ են ծնվում, դժվար է գնահատական տալ Յուրի Արամայից Երզնկյանին, եւ փորձել ինչ-որ մեկնաբանություններ անել նրա ապրած կյանքի, նրա ընդհանրապես նրա կյանքի, ստեղծագործական կամ անձնական կյանքի վերաբերյալ։ Ես շատ սիրում եմ պարզապես նրան, շատ հիշում եմ նրան եւ շատ կարոտում եմ նրան, որովհետեւ Յուրի Արամայից Երզնկյանը ամեն ժոպե նրա հետ շփումները մի ամբողջ տասնամյակի մեզ պաշար էր տալիս ապրելու։ Ցավոք սրտի, ես ընդամենը մեկ տարի սովորեցի նրա ղեկավարած կուրսում, մեզ բանակ տարան այդ տարիներին, և երբ վերադարձա, արդեն մի քանի տարի անց նա մահացավ։ Ես հիմա սիրով եմ հիշում այն պահերը, երբ մենք միասին գնում էինք նրա ֆիլմերի նկարահանմանը, մասնակից էինք լինում նրա տանը, և հիմա օճառների հավաքածուի կողքին նա հրաշալի նկարների հավաքածուում էր, Յուրի Արամայից Երզնկյանի գրադարանը մեր կուրսի բոլոր ուսանողները սկզբից այից մինչև վերջ կարդացել են բոլորը։ Հարուստ մարդ, հարուստ թե իր կյանքի ապրելու մշակույթով, թե մարդկային փոխհարաբերությունների, եւ նրա մոտ չկար տարեկից գործընկեր, ուսանող, դասախոս այս հարաբերությունները, բոլոր ընկերներ էին, հավասար ընկերներ։ Պարոն Ամիրյան, մենք ունենք մի խորագիր, որը կոչվում է «Դարի վկա»։ Ուրեմն անգամ մենք ներկայացնում ենք մարդկանց, ովքեր մեծ վաստակ ունեն մեր պետության կայացման գործում։ Այս անգամ իմ գործընկերուհին նկարել է Ժորա Ասատրյանին, իսկ թե ով է նա և ովը չի ճանաչում, կարող հենց այս պահից տեղեկանալ, մենք կնայենք ու հետո կվերադառնանք։ Ինձ հետաքրքրում են արվեստն ու մշակույթը, քաղաքականությամբ չեմ սիրում զբաղվել, որովհետև իմ տարիքի մարդը իրավունք չունի դրա մեջ մտնելու, բայց կարող եմ ասել լավի ու վատի մասին։ Եվ լավ կողմեր եղել անցյալ դարում, եւ այս դարում էլ, բայց մի քիչ այս վերջի այդ իրադարձությունները այնպես արեցին, որ ես նոր այս փոփոխության ժամանակ մի քիչ ավելի անկազմակերպ ստացվեց այդ բոլորը, և ժողովուրդը մի տեսակ կարծես թե դժգոհ եղավ, որ փոփոխություն եղավ, և այն և այն։ Ես կարծում եմ դա իհարկե ժամանակի ընթացքում կողղվի։ Անցած ուղիս բազմազան է, ամբողջին ծանոթանալու համար ձեր ժամանակը չի բավականացնի։
Կենտկոմի քարտուղար Զարոբյանը մի օր որոշեց, որ ես արվեստի մարդս պիտի աշխատեմ սպորտկոմիտեում ու մեր ֆուտբոլը հասցնեմ մինչև բարձր լիգա։ Համաձայնվեցի։ Կազմակերպել եմ զանգվածային բազմաթիվ միջոցառումներ, ոսկե աշուններ։ Ֆիլհարմոնիայում կազմակերպեցինք ոսկե աշուն։ Ոսկե աշունը դարավ համաժողովրդական տոնակատարություն։ Դեռ փոքր ստադիոններ, որտեղ 24,000 տեղ էր, բայց լցվում են եւ լցում։ Եվ խորհրդային միությունում ինչքան լավագույն արտիստներ բան խմբեր կային, բոլորին ես վերում էի մասնակցում էին համերգներին։ Ժողովրդը մի մեծ ցնցության մեջ էր։ Հիմա մի օր ինանում ես 3 օր անում եմ, 3 օրն էլ անշլակ։ Լեփ լեցուն ստադիոները։ Բոլորը մեծ հաճույքով գալիս, մեծ հաճույքով գտնում էին եւ միշտ սպասում էին, թե նոր եւ պիտի նորից լինի ռուսկի աշնան։ Հետո ձեռնամուխ եղան, կազմակերպեցինք բարեկամության գնաց, դա ինչ է նշանակում։ Այդ ժամանակներով, այդ թվերին, մենք ունեինք արվեստի ինչ-որ ծաղկեփունջ, որ բոլոր հանրապետությունները նախանձում էին։ Թվարկեմ, կարող եմ երկուսին բաց թողամ, բայց թողնել են, էլի։ Օրինակ, նորեր եկե Գոհար Գասպարյանը, աստղերից աստղ, որ գնում էր արտասահման, որ գնում էր Ռուսաստանի քաղաքներ, ել չէին իմանում, թե ինչպես ընդունում էին, ինչ անեին։ Դո Լիսիցյան, Պավել Լիսիցյան, Արտուր Այդինյան, Դո Արնո Բաբաջանյան, Դո Ալեքսանդր Հարությունյան, Էդվարդ Միրզյան։ Շատ եմ ուրախանում, որ այսօր բարերարները հովանավորում են սպորտը, ասում է Գեորգի Ասատուրյանը, սակայն միայն դա բավարար չէ։ Սպորտն ու արվեստը պետական աջակցության կարիք ունեն։ Տեղի մասնագետներին պիտի օգնել, որ առաջ գնան, այլապես օտարը մեզ համար սրտացավ չի աշխատի։ Արվեստն էլ ախր իր բաներն ունի, արվեստին էլ պետք է դիրություն անեն։ Սա պետական արվեստն ու սպորտը պետության դեմքն են։ Արտասահման օրգանում են, կարող ապատե Կենտկոմի քարտուղարնային բանին չիմանային, բայց Շարլ Ազնավուրին գիտեին, Գոհար Գասպարյանին գիտեին, Զարա Դոլխանոյին գիտեին, որտեղ նրանք արվեստը ներկայացնում են եւ ժողովուրդն էլ արվեստով է գնահատում։ Իմ աշխատանքի ընթացքում հավաքել եմ հայտնի մարդկանց լուսանկարներն ու անոտացիաները։ Պատրաստվում եմ ծաղկակաղ անել ու մեկ ալբոմ հրատարակել։ Թող թերթեն ու վերհիշեն, թե ինչ արվեստ ու սպորտ ենք ունեցել, ինչպիսի մարդիկ են եկել Հայաստան ու աժանացել լավ ընդունելության։ Մեր զրույցը եզրափակեց Դարի ՎԿ Գեորգի Ասատուրյանը։ Պարոն Ամիրյան, մենք դիտեցինք այսօրվա Դարի ՎԿ-ին, ըստ ձեզ արդյոք տարիներ, տասնամյակներ հետո կլինեն Դարի ՎԿ-ներն այնպիսին, ինչպիսին այսօրվա Դարի ՎԿ-ներն են, թե ժամանակաշրջանը որոշիչ դեր չի խաղում։ Չէ, որոշակի առումով ժամանակաշրջանը դեր խաղում է։ Մարդիկ, որոնք այսօր իսկապես Դարի ՎԿ են, հենց նույն պարոն Ասատրյանը, ապրել են շատ ծանր ժամանակներ։ Ստալինյան ժամանակներ, սովետական միության լճացման տարիներ, Բրեժնևյան շրջան, հեղափոխություն, հեղափոխությունից հետո անկախ պետության կայացման շրջան, եւ այս մեր կյանքի այս հարստությունները դժվար թե նախորդ հաջորդ սերունդները տեսնեն։ Այնինչ որ տեսել են նրանք, այնինչի մեջով անցել են նրանք, կարծում եմ այլևս չի կրկնվի, եւ փառք ասու, որ չկրկնվի։ Երանի տանք, որ չկրկնվի այլևս նման բան, որովհետև շատ ծանր տարիներ են նրանք ապրել, եւ բնականաբար որքան ծանր է կյանքը, փորձառությունն ու կյանքի իմաստությունը այնքան ավելի մեծ ու բարձր է։ Չնայած սրան կարելի է նաեւ գումարել, որ սերունդները միշտ գերազանցում են իրենց նախնիներին։ Պարոն Ամիրյան, մենք այսքան խոսեցինք սերունդներից, հեռուստատեսությունից, եթե հիշենք տարիներ առաջ, երբ դուք նոր էիք մոտ գործում հեռուստատեսություն, այդ տարբերությունը շատ է թե չէ այն ժամանակ եւ այս ժամանակ։ Ոչ թե տարբերություն կա, այլ ընդհանրապես կապ չունի այս հեռուստատեսության հետ, այս հեռուստատեսության հետ, ինչ որ այսօր մենք ունենք։ Իսկ լավ է թե վատ։ Այս ժամանակների չեմ կարող ասել լավ է թե վատ, որովհետեւ յուրաքանչյուրը իր ձևի մեջ իհարկե լավ էր։ Այն ժամանակվա հեռուստատեսությունը դա ռոպագանդա էր, կոնկրետ գաղափարախոսության ռոպագանդա։ Այսօրվա հեռուստատեսությունը բիզնես է։ Այն ժամանակվա հեռուստատեսությունը մշակույթի ռոպագանդա էր, նաև ոչ միայն քաղաքականության։ Այսօրվա հեռուստատեսությունը բիզնես է։ Այն ժամանակվա հեռուստատեսությունը երեխաների դաստիարակության խնդրով էր զբաղվում, այսօրվա հեռուստատեսությունը բիզնես է։ Ես պատահական չեմ նշում անընդհատ, որ այսօրվա հեռուստատեսությունը բիզնես է։ Եվ դժվար է ասել, դա լավ է թե վատ։ Իմ կարծիքով դա լավ է, որովհետև վերջին հաշվում հեռուստատեսությունը իսկապես բիզնես է։ Իսկ այսօր, որ այդ դաստիարակությունը չկա,
Ինչպես պետք է անել, գուցե դա վերադարձնել, թե Չէ, ժամանակները փոխվել են։ Ժամանակները փոխվել են, եւ այսօրվա հեռուստատեսությունը որպես բիզնես հրաշալի է, բայց կա մի քանի հանգամանքներ, որ պետք է հաշվի առնել։ Եթե դու արտադրում ես միայն բաժակ, այդ բաժակը կարող է սպառողը գնել կամ չգնել, բայց դու արտադրում ես հեռուստատեսային հաղորդում, եւ սպառողը ուզի թե չուզի, դու ստիպողաբար մտնում ես նրա տուն արգղի միջոցով հեռուստատեսային, եւ դրա համար կա ազատության չափանիշներ, չափորոշիչներ, որոնցով պետք է հեռուստատեսությունը առաջնորդվի։ Ձեր ազատության սահմանը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է իմ ազատությունը։ Իսկ հեռուստատեսությունը, այսօրվա ժամանակակից հեռուստատեսությունը, դա հաշվի չի առնում, որ ընտանիքում կա երեխա, որ հեռուստատեսության միջոցով բռնություն, սպանություն, արյուն, կողոպուտ չի կարելի պրոպագանդել, չի կարելի ամերիկյան այն ֆիլմերը, որոնք ստեղծված են փակ շրջանակի համար դիտման, կաբելային հեռուստատեսությամբ կամ կինոթատրոններում, բաց եթերային հեռուստատեսությամբ հեռարձակել։ Սրանք հարցեր են, որ ժամանակի հետ անշուշտ հարթվեն, բայց մինչև հարթվեն, մի ամբողջ սերում դաստիարակվում, կրթվում է, որտեղ հեռուստատեսությունը առաջին հերթին նաև դաստիարակչամիջոց է, կրթամիջոց է։ Ինչ որ տեսնում ես հեռուստատեսությամբ, միանգամից ընդօրինակում ես։ Հիմա հաղորդումներ կան, որոնք դիտելով մեր երեխաները սկսում են խոսել փողոցային ժարգոնով, եւ զարմանում ես, մենք տանը ոչ ոք չի խոսում նման լեզու, ինչու՞ երեխան ընդօրինակում, որտեղից սովորեց այդ բառերը, հեռուստաէկրանից։ Այսինքն չափանիշները պետք է շատ հստակ լինեն, չափորոշիչները հստակ լինեն, եւ հեռուստատեսության ղեկավարները, լրագրողները պիտի առաջնորդվեն միայն ու միայն այդ սկզբունքով, որ քո ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է իմ ազատությունը։ Պարոն Ամիրյան, սովորաբար մեծ սերնդի, հատկապես հեռուստատեսային աշխարհի մարդիկ քննադատում են երիտասարդներին, ինչ որտեղ նաև ճիշտ է, ու նաև շատերը ասում են, որ որքան հեռուստաընկերությունները շատանում են, այդքան նվազում է որակը արտադրանքի, արդյոք համամիտ եք թե ոչ։ Դե պետք է նաև լինի շուկա, որպեսզի մրցակցություն լինի։ Բացարձակ հակառակ կարծիքն ունեմ, իսկ որ քննադատում են, այդ ինձ թվում է արդեն այդ մարդիկ սպառվել են, դրա համար են քննադատում երիտասարդներին, որովհետև երիտասարդները միշտ լեցուն են նոր գաղափարներով, կատարողական թերևս որոշ թերություններով, բայց դա չէ կարևորը, կարևորը նոր գաղափարներն են։ Այդ մանր մուներ թերությունները կարելի է շտկել։ Իսկ ինչ վերաբերում է հեռուստաընկերությունների քանակին, ես կարծում եմ այս պարագայում Հայաստանում ունենալով մոտ 20 հեռուստաընկերություն, մենք ունենք շատ բարձր որակ, շատ բարձր։ Ամերիկյան շատ հեռուստաընկերություններ պիտի երազեին նման հաղորդումներ ունենան, ինչպիսին որ ունեն մեր հեռուստաընկերությունները։ Չնայած ես եմ շատ հաճախ ասում եմ, եթե լավագույն հաղորդումները հավաքենք բոլոր հեռուստաընկերությունների, հազիվ թե մեկ հեռուստաալիք ունենանք, բայց իրականության մեջ մեր բոլոր հեռուստաալիքներն են շատ ավելի լավն են, քան վրացականը, քան ռուսականը, ռուսականը մի քիչ այլ է, ռուսականը մտածողության խնդիր է, բայց մեր մասշտաբի, մեր չափերի մեջ, մեր ֆինանսական, մեր տնտեսության պայմաններում մենք ունենք հրաշալի հեռուստատեսություն, եւ որքան շատանան, այնքան լավ է լինելու։ Պարոն Ամիրյան, ես այս պահին առաջարկում եմ մեր զրույցը ընդմիջել մի տեսանյութով, հետո կարադառնանք։ Գիտենք։ Իր դիզայնով ինքնատիպ ու հետաքրքիր այս Opel Capitan-ը արտադրվել է 1938 թվականին Գերմանիայում։ Ծառայել է զինվորական ստորաբաժանման ու եղել է բարձրաստիճան մի սպայի անձնական օգտագործման ավտոմեքենան։ Սակայն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Opel Capitan-ը հայկական բանակի մի քանի հրամանատարների օժանդակությամբ վերվել է Հայաստան։ Մինչև 1953 թվականը մեքենան չի շահագործվել, այնուհետև ցուցահանդես վաճառքի ժամանակ այն ունեցել է իր գնորդը։ Մեքենան փոխանցվել է ինձ իմ հորեղբորից, որի համար ես որպես թանկարժեք մասունք աշխիս լուսի պես եմ պահում։ Մեքենան ինձ մոտ է գտնվում 22 տարի։ Այդ 22 տարվա ընթացքում մեքենան միշտ աշխատել է։ Այսօր արդեն Opel Capitan-ի երրորդ տերը Ալբերտ Սարգսյանը հրճվանքով է նշում իր կյանքում մեքենայի դերի ու նշանակության մասին։ Այսօր էլ նորմալ վիճակում է։ Այսօր էլ այսօրվա վիճակով էլ էլի ոչ մի հարցում ինձ չի նեղացել մի խոսքով։
Պասարձակապես ինչ չի նեղացնում մեքենան։ Ես համարում եմ, որ սա իմ ընտանիքի, իմ տան ամենաթանկարժեք մասունքներից մեկն է։ Շատ եմ սիրում ես մեքենան։ Կյանքիս, ոնց ասեմ, այնպես մի ինչ-որ մի իմաստն է նշանակում էլի ինձ համար ես մեքենան։ Իր պատմությունը ունեցող Opel կապիտանը գրեթե միշտ շահագործման մեջ է գտնվել ու ծառայել է բոլոր նրանց, ովքեր զգացել են նրա անհրաժեշտությունը։ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի կողմից կազմակերպված մրցույթ ստուգատեսում վերանորոգող լավագույն վարպետներ անվանակարգում մեքենան պարգևատրվել է դիպլոմով և գավաթով։ Նշենք նաև, որ Opel կապիտանը իր մասնակցությամբ գեղեցկացնում է բազմաթիվ ֆիլմեր և միջոցառումներ։ Այսօր Ալբերտ Սարգսյանը կարևոր մի նպատակ ունի՝ շնորհակալական նամակ ուղարկել մեքենան արտադրող ընկերությանը և իր գոհունակությունը հայտնել։ Ես որ մեքենայով դուրս եմ գալիս փողոց, որ կանգնում եմ ժողովուրդը հետաքրքրության համար, ուղղակի նայում են մեքենային, հիանում են սենց, ու անընդհատ հարցեր են տալիս ես, որ թվի մեքենայա, որ դեղից։ Անցնելով 2 միլիոնից ավելի կիլոմետր, մեքենան դեռ իրեն չի սպառել, և այսուհետ էլ շարունակելու է շրջանցել հազարավոր կիլոմետրեր։ Շարունակվում է միաշապտին, և ես մեկ անգամ սիրով հիշեցնեմ, որ այսօր ես զրուցում եմ Արմեն Ամիրյանի հետ։ Պարոն Ամիրյան, մենք նոր դիտեցինք տեսանյութ մի մեքենայի մասին, այս ձեզ, կա կարծիք, որ ասում են, նորը դա լավ մոռացված հինն է, այս դեպքում… Չգիտեմ, այդ ասացվածքի, այդ խոսքի բունի մասը ինչ է նշանակում, նոր լավ մոռացված հինն է, բայց նման մեքենաները կամ այս մեքենանից հիշեցնում է առաջին սիրո երգը ֆիլմը, որը հաճույքով եմ դիտում միշտ, որովհետև դա հին Երևանն է, որը ես էլ չեմ տեսել, բայց շատ կուզեի, որ այդ Երևանն էլ տեսած լինեի, հա, և Երևանը որքան հին է, այնքան լավն է, բանի կոնյակի նման է, հա, որքան հին, այնքան լավ, չէ, համաձայն չեմ, համաձայն չեմ, էլի, նորը նորն է, հինն էլ հինն է, հինը հնի մեջ է լավ, նորն էլ նորի մեջ։ Իսկ Երևանը, դուք ասում եք, որ հին Երևանը թերևս ամենակ փաստորեն այսօր մենք հնարավորություն չունենք, չէ, ունենալ այդքան հին Երևան, Երևան օրորի նորանում է, և հին Երևանից գրեթե բան չի մնում, գեղեցկանում է, գիտեք, ամեն օր մենք երեկվա Երևանը պիտի համարենք հին Երևան։ Հիմա պարտադիր չի առաջնորդվել այն սկզբունքով, որ առաջին սիրո երգը ֆիլմում տեսած Երևանը անպայման դա հին Երևանն է և վերջ։ Չէ, որ դրանից հետո էլ 50-ական, 60-ական, 70-ական, 80-ական թվականները, յուրաքանչյուր ժամանակաշրջան իր դրոշմը բերեց մեր քաղաքի վրա, անշուշտ վերջին 10-15 տարիներին ճարտարապետական առումով որոշ տերություններ եղան, բայց դա էլ դիմագից է, դա էլ ժամանակի դրոշմն է մեր քաղաքի, մեր պատմության դրոշմն է, չէ՞, մեր վրա։ Եվ վերջերս ես զրուցում էի մի շատ հետաքրքիր ճարտարապետ իմ ընկերոջ հետ, շատ հետաքրքիր պատմություն պատմեց, որ ժամանակի սովետական միության ժամանակ Թամանյանին փորձել են քաղաքական հոդվածով դատապարտել, որովհետև պատճառը մանել են, որ Երևանի նախագիծը համայնավարական սովետական սկզբունքներին չի համապատասխանում։ Հետաքրքիր է դա, և դերևի հենց դրանով է, որ Երևան քաղաքը Թամանյանական նախագիծը շատ հարազատ է բոլոր երևանցիներին։ Պաստորեն, այդպես ըստ այդ նախագծի պիտի կառավարությունից մինչ Օպերայի հրապարակ լինել մի ուղի, չէ՞, ճանապարհ, որով պաստորեն ժողովուրդը պիտի կապված լիներ կառավարության անդամների հետ։ Այո, բայց կարծում եմ, գիտեք, որևէ ժամանակ թելադրում է նաև իր պահանջներն է թելադրում, և եթե մենք այսօր մեր տուֆակերտ Երևանի շենքերի արանքում ունենք ապակեպատ գեղեցիկ մոդեռն շենքեր, դա էլ գեղեցիկ է։ Մի անգամ ձեր հարցազրույցներից մեկում ես տեսա, թե դուք պատմում եք մի դեպք, երբ հեռուստատեսային հաղորդումներից մեկի ժամանակ գրվել էր անկյունում Արմեն Պրես, ձեր հարևանը զարմացած եկել էր ձեր մայրիկի մոտ, ասում էր Արմեն անունը ազգանունը փոխել է։ Բնականաբար կուրիոզները շատ են եղել, և ուղիղ եթերի, և առհասարակ տեսագրված, կարող եք մի դեպք հիշել։ Վերջին տարիներին մի շատ հետաքրքիր դեպք պատահեց, ոչ եթերային, եթերից դուրս,
հանդիպեցի բավական բարձրաստիճան մի պաշտոնյայի, որը այսպես արտաքին տեսքով ինձնից նույնիսկ մի 10 տարի մեծ էր երևում, մի հարցով էի գնացել իր մոտ, շատ արագ օգնեց ինձ բոլոր հարցերով, նույնիսկ սպասելիքից ավելի շատ, և ինձ ասում է, այն ժամանակին դու եկել էիր մեզ մոտ, փառատոն էիք անում մեզ մոտ, ես փոքր երեխա էի, ասում եմ, ինչի դու քանի տարեկան ես, և պարզվեց, որ այդ պաշտոնյան 10 տարի դեռ ինձ փոքր է, այսինքն տպավորություն է ստեղծվել, որ իսկապես ես բավական մեծ տարիքի մարդ եմ, բայց իրականում չէ, ամենը շուտ եմ սկսել աշխատանքային գործունեությունը, և անշուշտ եղել են պատմություններ այս ընթացքում։ Պարոն Ամիրյան, մենք ունենք մի խորագիր, որը կոչվում է 100 մետր, որ ամեն անգամ իմ գործընկերուհին 100 մետր փորձում է քայլել մեր հայացքի անվանի զավակներից մեկի հետ ու պարզել որոշ հարցեր, որոնք իրեն հետաքրքրում են։ Հիմա դիտենք, փորձենք նաև մտովի 100 մետր քայլել նրանց հետ, դուք կարող եք Ողջույն, կրկին միաշապտի է և մենք կրկին միասին անցնելու ենք 100 մետր։ Մեր այսօրվա 100 մետրի հյուրը երգահան Արմեն Մովսիսյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչքան ժամանակ եք տրամադրում օրվա մեջ քայլելուն։ Դժվար եմ ասել, օրը լինում է երևի պատահում է ամբողջ օրը քայլելու մեջ ես, քանի որ չունեմ Mercedes 600, այսինքն ունեմ, բայց մոխրամանները լսվել է, կանգնել լսվել են փոխելու։ Կամաթիալգամած ին փոխադրա միջոցներս այն ամնանին մնում են իմ ոտքերս։ Դրա համար քայլում եմ գործը բերումով։ Իհարկե, եթե շտապ գործեր և ստիպված չեմ լինում օգտվել տաքսիներից կամ երթուղային մեքենաներից։ Քայլել սիրում եմ, սկզբունքորեն, բայց ոչ ամառվա տափին։ Մի ճիշտ է հաճը ամառվա շուտ ենք քայլել։ Լավ, իսկ հումորը ինչ տեղ է զբաղեցնում ձեր կյանքում։ Երևի մասնավոր, բայց կարևոր դերը, երբեմն այն շատ կարևոր է, որպեսզի ըմբռնումով մոտենաս շրջապատում կատարվող դեպքերին, երբեմն իհարկե ավելնորդ է և կարող է նույնիսկ վնասակար լինել, նայած պարզ, այս պետք է, որ իմ կարծիքով մարդ մասնավոր դեպքերում իր տանի հումորի զգացումը նաև։ Իսկ կա մի բան կյանքում, որից շատ եք վախենում։ Վախենում։ Երևի արդեն տարիքների հետ, երբ բնության տված երևի լավագույն զգացմունքներից մեկն է վաստակ է ծնող ունենելու զգացողությունը, երևի ամենը վախենում ես մտածելու, որ հանգարց քո զավակների մատը թեկուզ մի փուշ կմտնի, երևի ամենը վախենալու դա է, կամ մտահոգի չէ, մնացածը ինչ անում է քեզ, չէ, երևի չէ, արդեն չէ։ Պաստորեն, ծնող լինելը ինքնստինքյան արդեն երջանկություն է, իսկ դրանից բացի դուք ձեզ երջանիկ մարդ համարում եք։ Իրեք եմ, մյուսը ընդհամենը միշտ ասել եմ ու կասեմ, մարդկային եսի մեծ կամ փոքր ամբիցիաների կայացման բաներ են, հիմա երկ ես կարում պեն, ես դու սկալիս, երկան ինչ ես թվում է դե, ու ինձ թվում է ընդհանրապես արվեստի մարդկանց բնորոշ բան է, որ իրենց թվում է դե շատ կարևոր բան է կանում, անում ենք մի բան, որը Աստված պարտքով կամ աբարիք տվել է անելու համար, դրա համար շատ չպարզում ենք այդ մնացածով, որ դրանք երջանիկ չի համար ենք, ուղղակի հարշվենք, որ բախտավորություն ենք կար, ընդամենը։ Երջանիկ եղնելու համար ինձ թվում է փոքր, որ մեկ-մեկ ասում են, այ ես իմ կյանքի երազանքն է դուրս գալ բեմ, և դա ստացվեց, անկեղծ ինձ համար մի ճիշտ է, ինձ ավելի, արդեն ինձ ավելի փոքր բան է դա երազելու համար, ինձ թվում է կյանքում ավելի մեծ բան էր կա երազելու, որոնք հասնելու դեպքում կարող ես քեզ համարել երջանիկ։ Իսկ այն ինչով, որ դուք զբաղվում եք այդ գործը, ձեր ձիրքը, ձեր մեջ ինչ-որ բնավորության նոր գծեր իհայտ բերեց, դուք ձեզ համար ձեզ իհայտ բերեցիք։ Երևի հա, երևի բաներ կա, որ ոչ թե հայտնաբերեցի, այլ ժամանակի ընթացքում ինքը հղկվում է, ինքը հասցնում է մի բանի, որ փորձում ես հասկանալ իրերի դրվածքի, ընդհանրապես աշխարհից լինելության խորքը, հասկանում ես, որ այս ամեն ինչ անցող է, փորձում ես հասկանալ, որ իսկ հետո ինչ լավ, հետո ինչ որ դու գրում ես, հետո ինչ որ մեկը, ինչի՞ չէ, թող տաղանդավոր դերասան լինի կամ տաղանդավոր նկարիչ, խորքը թե ամեն ինչ ինչի համար է դրված, դրված է նրա համար, որ ես էլ ընդհանրապես բարձրացնես,
չգիտեմ, երևի օրինակ դա իմ մեջ տարիների ընթացքում իհարկե։ Իստու մեր տարիների ընթացքում էլ հայտնվել է զգացողությունը, որ փորձել ամեն ինչ մի ճիշտ նայել այլ անգնով, ոչ միայն սեփական անձի։ Չգիտեմ, ինչ կանով էդ կստացվի ու ինձ թվում է կյանքը քիչ է դամի չի մասնավորելու համար։ Բայց երբ կոնե քայլի վրա առաջի այդ 100 քայլի մեջ կոնե առաջի քայլը սանում էդ վատ չի։ Նոր հնարավորության դեպքում ձեր կյանքի անցած ճանապարհը նույնությամբ կանցնեիք, թե կփոխեիք։ Իհարկե ոչ։ Ինչ կփոխեիք։ Այսինքն նույն բանը, որ պատմության հետին թվով դադելը անիմաստություն է, նույնպես հիմա անցած կյանքի մասին չէ, եթե նորից ստացվեր հայտնվել այս աշխարհում այս կերպարով բանական այրարած կոչված, մայր կուզենայի ուրիշ մի հատ կյանք լիներ երևի, ուրիշ տեսանկյունից նա, ինչի՞ չէ, կարող է հեն մանկությանս չկատարված երազ ուզենայի իրականացնել, դառնայի աստղագնաց, դառնայի մեծ ծովագնաց, չգիտեմ, բայց իհարկե ոչ, նույնը, նույնը մի անգամ անցնում ենք, ես մի անգամ մի կյանքի համար ես թվում է հերիք է։ Ես փորձեմ հարցը ձևակերպել այլ տեսանկյունից, այսինքն այս հարցը ես տալիս եմ բոլորին ի դեպ։ Դուք ձեզ համարում եք ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին ծնված մարդ։ Ես չէ, որ այդ մասին պիտի խոսամ իմ մասին, անձի մասին, դա շատ անհամեստ է խոսել։ Ինձ թվում է այդ մասին պիտի խոսեն այն մարդիկ, որոնք կոնե 1% լսում են այդ երգերը, որը ես գրում եմ։ Իրենք կարող են ասել, ես իմ տեղում եմ, իմ կորցնեմ անում, թե ոչ։ Ես չունեմ նման նկարտումներ իմ մասին խոսել, որ ես ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին, ճիշտ մարդ եմ, այ մշակույթ քարոզող։ Չնայած ամեն դեպքում համոզվում եմ, որ այն ամենը մի եղունքի չափ կոնե մշակույթ հետ կապ ունի դրա արածը, կոնե։ Ես նկատի ունեմ, դուք երբևէ մտածել եք, որ կարող էիք ծնված լինել մի քանի դար առաջ։ Չէ, այդքան հին չէի ուզենա լինել, բայց օրինակ ապագայում կուզենայի ծնված լինել։ Այն ժամանակ, երբ արդեն կարողանայինք իսկապես աստղերին հասնել մարդիկ, ոչ թե երազելով, այլ նաև ֆիզիկապես, այդտեղ կուզենայի ծնված լինել, ապագայում կուզենայի լինել, անցյալում կարծեմ չէ, չէ։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, որ մեզ ժամանակ տրամադրեցիք։ Սիրելիներս, մեր 100 մետրը սպառվեց, մեր այսօրվա հյուրը երգահան Արմեն Մովսիսյանն էր, կհանդիպենք հաջորդ միաշաբթի։ Եթերում միաշապտին է։ Պարոն Ամիրյան, մենք նոր դիտեցինք 100 մետր կոչվող խորագիրը։ Ըստ ձեզ, արդյոք մարդուն կարելի է ճանաչել ընդամենը մի քանի մետր քայլելով նրա հետ կամ զրուցելով։ Իհարկե, ինչ որ չափով հնարավոր է։ Հիմա մենք մոտ 1 ժամ միասին հաղորդում ենք անցկացնում, մենք ճանաչեցինք, չէ՞, միմյանց ինչ որ չափով։ Իսկ 100 մետրը ընդհանրապես հետաքրքիր է մտածված, որովհետև ամեն ինչի 100-ը գեղեցիկ է, չէ՞։ Մարդը երբ ապրում է 100 տարի, դա շատ լավ է, չէ՞։ 100 դրամանոց, չէ, դրամը շատ լավ է, մենք օրինակ հպարտանում ենք, չէ, երբ որ դրամներ ունենք 100 դրամ կամ 100 ռուբլի ժամանակին, հա, 100 տարեկան մարդ եւ 100 անգամ ողջ ունեմ, չէ, ձեզ 100 անգամ ասեմ բարև ձեզ, հետարքիր խորագիր է, եւ բայց մարդուն ճանաչելու համար ինձ թվում է պետք է իսկապես ճանապարհ գնալ մարդու հետ եւ ունենալ նեղ պահեր, նեղ իրավիճակներ։ Լինում է, որ տարիներով մի ամբողջ կյանք ես ապրում մարդու հետ եւ չես ճանաչում մարդուն, բայց ճանապարհին նեղ իրավիճակում, դժվար իրավիճակ, ճանապարհը միշտ նեղ, դժվար իրավիճակ է, ինչ որ դեր գնանը, մարդուն միանգամից ճանաչում ես։ Ես շատ ուրախ եմ, որ հնարավորություն եւ առիթ տվեցիք, որ ճանաչենք միմյանց եւ ճանաչենք նաեւ այն մարդկանց, ովքեր ձեր սյուժեներում պատմում էին այս կամ այն իրադարձության երևույթի մասին։ Պարոն Ամիրյան, հիմա բացի հեռուստատեսային գործունեությունից, դեռևս դուք նաև զբաղվում եք մեկ այլ բնագավառով՝ հանրային ռադիոյի գործադիր տնօրենն եք։ Արդյոք կա տարբերություն, թե կա նմանություն, որն է առավել հետաքրքիր։ Ես գիտեմ, որ սա երևի հարց է, որը ոչ միայն ձեզ բավականին հաճախ են տալիս, այլև դուք օրվա ընթացքում գոնե փորձում եք ձեզ համար պարզել, համեմատել, այ որտեղ էլ ավելի հետաքրքիր աշխատել։ Ես ուզում եմ ձեր հարցին լրիվ հակազդել եւ լրիվ հակառակը ասել։ Չեք մտածում։ Առաջին հերթին չէ, առաջին հերթին ես զբաղվում եմ ռադիո հեռուստատեսությամբ, զբաղվում եմ այն ժամանակ, երբ ունեմ ազատ ժամանակ, երբ կան նոր գաղափարներ, որ չիրականացնելը ուղղակի հանցանք է, կարծում եմ։ Բայց հիմնականը ռադիոն է։ Ռադիոն շատ ավելի հետաքրքիր է բոլոր առումներով, որովհետև եթե հեռուստատեսությունում մեր բոլոր բացը թերությունները լրացնում է պատկերը, դեմքի շարժումը, միմիկան, ժպիտը, դերևս ձեռքի շարժումը, ռադիոն զրկված լինելով այս հնարավորություններից, ռադիոյում գերիշխողը պատկերավոր խոսքն է։
ավելի պրոֆեսիոնալիզմ է պահանջում։ Կարծում եմ, այո, լրագրության առումով շատ ավելի պրոֆեսիոնալ է ռադիոն։ Եվ ռադիոն շատ ավելի մոբիլ է այն իմաստով, որ եթե հեռուստատեսությունը կամերային արվեստ է, որ պիտի հեռուստացույցի հետ լինես, չնայած այսօր ժամանակները փոխվել են եւ նույնիսկ հեռախոսի միջոցով կարող ես հեռուստացույց ունենալ, ռադիոն շատ ավելի մոբիլ է։ Ռադիոն քեզ հետ է մեքենայում, տանը դրսում, հանգստի ժամանակ, աշխատանքի պահին, հա, ռադիոն քեզ համար background է, ֆոն է։ Եվ եթե օպերատիվության առումով նայելու լինենք, քանի որ առաջին հերթին թե ռադիոն, թե հեռուստատեսություն, դա լրատվամիջոց է, լուր տալու, լրատվություն տալու միջոց, ռադիոն շատ ավելի օպերատիվ է, այն առումով, որ չկա պատկեր, շատ ավելի արագ է։ Ես ազնիվ եւ անկեղծ ասում եմ, որ ռադիոն շատ ավելի շատ եմ սիրում։ Դժվար է պատկերացնել ինձ համար գոնե, որ մարդ, որը բավական երկար տարիներ, տասնյակ տարիներ աշխատել, մոտ 2 տասնյակից ավելի հեռուստատեսությունում, կարող էր սիրել ռադիոն։ Պարոն Ամիրյան, մեր հաղորդաշարը կոչվում է Միաշապտի, քանի որ վաղանցյալում այդպես կոչվել է Կիրակի օրը, եւ բնականաբար յուրաքանչյուր օր ունեցել է իր անվանումները, տարբեր անվանումներ, սակայն Միաշապտին առավել հիշվել է ու երևի ավելի մեծ ժողովրդականություն է պահել հենց հայերի կողմից։ Ըստ ձեզ, ազգայինը, այ մենք ասում ենք, չէ, հիմա շատ է գովերգվում մեր ազգայինը, մեր հայրենասիրությունը, շատ են երգերը, շատ են գուցե ֆիլմերը, տեսանյութերը, արդյոք ճիշտ է այդքան խոսել, թե ճիշտ է ավելի գործել։ Ճիշտ եք, համաձայն եմ ձեզ հետ, դուք ձեր հարցին արդեն պատասխանեցիք։ Ինձ թվում է, այդպես շատ ասելով, մենք ավելի հակակրանք ենք առաջացնում երիտասարդության մեջ այն սիրո հանդեպ, որը պետք է լինի հայրենիքի հանդեպ։ Չի կարելի ուղղակի մարդուն զզվացնել։ Ինձ թվում է, այսօր ամբողջ աշխարհը, Եվրոպա, ինչի գերմանացին չի սիրում իր երկիրը։ Սիրում է, բայց երբեք չի ասում դրա մասին, որ վեր։ Ինչի՞ց է, որ մենք այդքան խոսում ենք։ Որտե՞ղ մենք սիրում ենք խոսել, այլ ոչ թե գործել։ Ինձ թվում է, յուրաքանչյուրս մեր հերթին պիտի աշխատենք ոչ թե երկրի պետության համար, մեր համար պիտի աշխատենք, բայց մեր համար աշխատելով մենք մեծ գործ ենք անում, այո, իհարկե, նպաստում ենք մեր երկրի, մեր պետության զարգացմանը, բայց մենք, չգիտեմ, շատ սենտիմենտալ եւ շատ սենս բան երևակայության, վառ երևակայություն ունեցող ազգ ենք, որ եւ շատ սիրում ենք խոսել, գեղեցիկ խոսել, անընդհատ ինչ որ պատկերավոր բաներ ասել մեր ազգի, հայրենիքի, մեր, չգիտեմ, հերոսական անցյալի մասին, բայց ոչ ոք չի ուզում խոսել ներկայի մասին, չի ուզում խոսել մեր ապագայի մասին, որովհետեւ ինչ որտեղ սկսում ես մտածել, թերևս ոչ մեկ չի պատկերացնում մեր ապագան, դրա համար չեն խոսում, բայց ինձ թվում է, երբ մենք սկսենք ընդամենը գործել առանց խոսելու, շատ ավելի մեծ օգուտ կբերենք թե մեր հայրենիքին, թե մեր ժողովրդին։ Մի քիչ-քիչ խոսենք, մի քիչ շատ գործենք։ Դե քանի որ մեր հաղորդումը եւս ավարտվեց, դերևս մեզ այլևս խոսելու բաժինը։ Ես էլ շնորհակալ եմ, որ այս միաշապտի դուք եղաք մեր հյուրը եւ իհարկե այս միաշապտի մի հատվածը կիսեցիք մեզ հետ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ես շատ ուրախ եմ, որ հրավիրեցիք ձեր հաղորդմանը։ Եթե ցույց կտաք, ուզում եմ ասել, որ ձեր հեռուստաընկերությունը, ճիշտ այս վերջին թեմայի մասին, որ խոսում ենք, Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը իմ սիրելի հեռուստաընկերություններից մեկն է, որովհետև հայրենասիրության մասին խոսելիս չափը զգում են մարդիկ, եւ կարծում եմ այդ չափը զգալը շատ կարեւոր է, խոսել այնքան, որ չհոգնեցնել, որ չխրճել մարդիկ, որ մարդիկ մտածեն ուղղակի դրա մասին եւ սկսեն ապրել, աշխատել առօրյա կյանքով։ Դուք նաեւ իմ սերը արտահայտել ձեր հեռուստատեսությանը։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Հարյուր մետր, դարիվկա, կոլեկցիոներ, խորագրեր, որոնք ամեն անգամ մեզ ներկայանում են միաշապտից միաշապտի։ Իսկ նշեմ, որ մենք ամեն միաշապտի հենց այս ժամին հանդիպում ենք Պալմիրա Հրուշակեղենի և Քաղցրավենիքի սրահ սրճարանում, հանդիպում ենք նույն օրը, իսկ հանդիպման օրն ամփոփ է միաշապտի։